Բարև ձեզ, ինձ արդեն ճանաչող եւ չսիրող Ժողջան։ Ուզում եմ կիսվել հոգեբանական տեսությամբ ձեզ հետ։ Գիտեք, որ մարդու ձայնը, խոսքը, ժեստը, շարժու ձևը, ելույթի շարադրումը եւ հագուստը կարող են խորքային հոգեբանական պատկերացում տալ նրա մասին։ Եթե մարդն ունի սուր ծակող ձայն, գլխային, խոսում է կծկտուր, մի քանի անգամ կրկնում է նույն բառը, բառերի արանքում անընդհատ ասում է բանը, դժվար թե համարվի բարձր ինտելեկտուալ անձնավորություն, առավել ևս լիդեր։ Անընդհատ մուննաթով, մեղադրելով, ճղճղալով, գոռալով խոսողը բացառվում է, որ լինի ինքնավստահ, հանգիստ, խիզախ ու իր գործն իմացող մարդ։ Միևնույն ժամանակ ձեռքերն անընդհատ թափահարում է, աչքերն էլ խաղացնում աջ, ձախ, վերև, ներքև։ Այս հատկանիշները հիմնականում բնորոշ են փոքրոքի եւ վախկոտ մարդկանց։ Այն գրպանի շնիկների նման, որ հաչում են, բայց որ մոտենում ես, վախից մտնում են տիրոջ գրպանը։ Նրանք պարզապես իրենց ցույց են տալիս այնպիսին, ինչպիսին կուզեին լինել, բայց չէ։ Բայց մի գաղտնիք ասեմ։ Ինքն իր մեջ հիանալի գիտի իր ով լինելը։ Չնայած որը մխիթարվում է մի որոշ զանգվածի հիացմունքով, բայց ներքուստ այնուամենայնիվ գիտակցում է սեփական ոչ մի բանությունը։ Անհաջողակ լինելը։ Ոչ, չկարծեք, որ աթոռին բազմել է հաջողություն էր։ Դա անհաջողակ մարդու ամենաանհաջողակ հնարավորությունն էր։